Մերիմ, գիտես ինչ եմ մտածում, այն բանկը, որտեղ փողերը դրել եմ, մեր աշխատողներից մեկի եղբոր բանկն է։ Կխոսեմ գուցե գումարի որոշ մասը տան։ Ինձ թվում ա տենց բան չի լինի։ Դե, ես կփորձեմ, գուցե ստացվի։ Պապ, պապա! Հա, ինչ է։ Բժիշկին զանգեցի, ասեց ամեն ինչ պատրաստ է, հենց վաղը կարող ենք մամային բերել։ Դու ես զանգել։ Հա։ Բայց ոնց վաղը, ասաց մի քանի օրից պատրաստ կլինի։ Դե չգիտեմ, պապ, պիտի գնամ սենյակը զասավորեմ։ Պապ, պապ, մաման իմ սենյակում է, չէ՞ մնալու։ Հա, երևի։ Դե մտածեցի այդ վիճակում։ Հա, ինգա, քո սենյակում կունենա։ Պատկերացնում ես, պապ, վաղը մաման արդեն մեզ հետ է լինելու։ Այս ինչ ես անում։ Չես տեսնում։ Արքայազնից հետ փախուստ եմ կազմակերպում։ Կգաս հետս։ Ոնց։ Բատ։ Պապան։ Հենց պապան էլ ձիերը թամբելա։ Լավ է լինում, լուրջ եմ հարցնում։ Լուրջ։ Սյուզի, չգիտես, որ ես Գերմանիա եմ գնում։ Հա, բայց դեռ ոչ Թոմսըդ կա, ոչ էլ օրնա որոշված։ Հա, գիտեմ, բայց իրերս եմ հավաքում, որոշում եմ ինչն եմ տանում, ինչը չէ։ Սյուզի, ինչ ա եղել։ Հեջ, բարձացա ասեմ, որ խանութ եմ գնում, մի 20 րոպեից կգամ։ Գնա։ Ավատա նվարդ, մենք ոչինչ չենք կորցնում, միայն ձեռք ենք բերում։ Բրամ, ես արդեն ասացի, պիտի մտածեմ, ժամանակ տուր, պիտի մտածեմ, հետո կպատասխանեմ։ Հա, հասկանում եմ։ Ներիր, ես արդեն ուզում եմ դուրս գալ։ Տուն ես գնում։ Այո, ինչի։ Նվարդ, հուսով եմ, որ խելամիտ կվարվես, որդիների տես գործի մասին չես ասի։ Ես ինքս կորոշեմ, Վրամ։ Գիտես, Նվարդ, ես գործը սառը դատողությունն է պահանջում, իսկ ժայելների տաքարյունությունը կարող շատ վատ հետևանքներ ունենա։ Ես այդքանը հասկանում եմ, Վրամ։ Անկեղծ ասած, ես զարմանում եմ քո վրա, Նվարդ, տղամարդու նման ամեն ինչ քո ուսերի վրա ես տանում։ Պիտի խոստովանեմ, որ իզուր քեզ չէի վստահում։ Ես այսօր հավասարը հավասարին կարողացա քո հետ խոսել նման ռիսկային գործի մասին, ինչը չէի կարող անել մի այլ կին ղեկավարի դեպքում։ Պետք չի անիմաստ կոմպլիմենտներ անես, Վրամ։ Այդ ես, Նվարդ, դու ես սկսում, իսկ ես անկեղծ եմ խոսում, ասում եմ այն, ինչ մտածում եմ։ Լավ, ընդունում եմ, բայց նորից եմ կրկնում, այդ գործի նկատմամբ ես իմ կասկածներ ունեմ, ամեն ինչ պետք է շատ լավ կշռադատվի ու մտածվի։ Լավ, հասկանում եմ։ Հիմա ինչ, ուզես կես ճանապարհեմ։ Չէ, շնորհակալ եմ, ես ինքս կգնամ։ Հա, իմիջայլոց, Մերին էսօր չէր եկել։ Չէ, շուտ գնաց, պարապունք ուներ։ Դե, ինչքան հասկանում եմ, քեզ տուն տանող չկա։ Ոչինչ, ես ինքս մի կերպ կհասնեմ։ Անիմաստ ես, մերժում, Նվարդ,
Ինձ դժվար չի քեզ կոտան մոտ իջացնել, մարավանդ որ իմ ճանապարհին է։ Լավ, համոզեցիր բրամ, գնանք։ Ընտրե։ Շնորհակալ եմ։